ժողովրդավարությունը պատգամավորների ղազագիր գրել տվող կուսակցությունների հույսին չի կարող մնալ։ Այդ 11 քաղաքական հետապնդում, այդ տեսել են 30 տարի քաղաքական հետապնդում, այդ որտեղ եք տեսել, որ քաղաքական հետապնդման զոհի դատարանը հրաժարվի կալանք տա։ Բայց այդ մեզ ինչի չէին հրաժարվում կալանք տալ։ Բայց ինչի՞ չեն կալանավորում։ Վզները կոլորեին 5 րոպե, սեղանի տակից դուրս չէին գալիս։ Առավոտի ծիրիկու ճամարտակում եք հակակշիռների և փողզսպումների մասին։ Ինչ ասում են հակակշիռ և փողզսպում։ Հակակշիռ և փողզսպումը 4 ակնանի տրակտորա, թե ծանիվա։ Բայց դեռ կա ուրիշ պրոբլեմ, պետք է հասկանանք այդ դատավորներն ովքեր են։ Էլի եմ ասում, այո, դատակ մենք ապօրինի ազդեցություններից հրաժարվում ենք դատական համակարգի նկատմամբ։ Բայց դա նշանակում է, որ այդ հին ազդեցության համակարգերը պետք է շահունակեն գործել։ Ոչ, չեն գործել, ու թող դրսևորվեն։ Թող դրսևորվեն և ցույց տանք, թե ով ովա։ Եվ գնալու ենք, այո, բարեփոխում մենք էլի ասելու են, բայց ինչի՞ միջև հիմա դատարանների հարցը լուծված չի։ Լուծված չի մի պարզ պատճառով, մենք չենք ունեցել, ուզեցել եւ չենք ուզում խամաճիկային հին համակարգը փոխարինել խամաճիկային նոր համակարգով։ Մենք ուզում ենք, որ երկրում լինի իրական անկախ դատարան։ Այն դատավորը, որ իր համոզմունքով եւ խղճով և առանց կողմնակի ազդեցությունների, և առանց հին կոռուպցիոն կապերի, և առանց հին կոռուպցիոն նոստալգիայի կկայացնի որոշում, այդ դատավորը մեր գլխի վրա տեղում։ Այս դատավորը այս երկրի, այս պետության հենասյունն է, և մենք ամեն ինչ անելու ենք այդ մարդկանց։ Կամ բունտից, որ խոսում եք, այդ սոցիալական բունտից դուք վախեցեք, որտեղ սոցիալական բունտը որ եղավ։ Մենք ինչ ունենք, որ սոցիալական բունտի զոհ դառնալու։ Առաջին հերթին ձեր ապօրինի կառուցած դղյակները, ձեր բենտլիներն է դառնալու սոցիալական բունտի զոհ։ Ուզում եք սոցիալական բունտ։ Հրահարեք սոցիալական բունտ։ Տենանք այդ սոցիալական բունտի արդյունքում դուք որտեղ եք հայտնվելու և ինչ դիրքով, որ շատ կարևոր է։ Այսօր խոսում են, ասում են, ընդդիմությանը ճնշում են։ Եվ բանը, հարահավաքները արգելում են։ Մի նրբություն չեն բան արել, արձանագրել։ Այդ մեր հարահավաքներն էլ են արգելված նույն տրամաբանությամբ։ Հենա տեսանք ձեր արած հարահավաքը։ Կես միլիոն դոլար ծախսում եք, 200 հոգի մարդ եք կարում հավաքեք, կեսին է սպառնալով և այլն, և գալիս եք առանց դիմակների, կանգնում եք, ասում եք, չկա կորոնավիրուս, հիմա թևածում է, հիմա էլ պետք է ասեն, իշխանությունը կորոնավիրուսը կցել է ընդդիմության ջանը, որ հիվանդանան, չկարենան իշխանափոխություն անեն։ Հիմա լամաչում են, ասեն, որ կորոնավիրուսով բան են արել, հիվանդացել են ու հերթով հիվանդանում են։ Այ այդ ակցիայի մասնակիցները, որոնց մենք արգելված է։ Բայց հարահավաք կանենք, ես կան, բա որ մենք արինք հարահավաք։ Այդ դուք մեկ ձեք ելեք հարահավաքով եք վախեցնում, դուք եկեք մեզ փողով վախեցրեք, դուք եկեք վախեցրեք մեզ թալենելու ձեր կարողությամբ։ Դուք եկեք մեզ վախեցրեք ձեր կրթական ցենզով։ Այդ վախենալու բանը իրոք, դուք եկել եք մեզ հարահավաքով վախեցնում եք։ Այ քեզ բան, այստեղ են ասեք, կանգնեցրեք ինքնաթիռը, իջնող կա։